Ես Հայաստանում վերափոխվել 55 թվականի դեկտեմբերին եւ այդ օրվանից էլ ապրում եմ Հայաստանում, մասնակցել եմ բոլոր հանրապետական ընտրություններին, ներկա եմ եղել, քվեարկել եմ, մի մասին էլ, մի քանիսին էլ ամիջական մասնակցություն ունեցել որպես պատգամավորական թեկնածու։ Տեսել եմ լավ ընտրություն, տեսել եմ գիսալավ, գիսավար, տեսել եմ նաև վատ ընտրություն, ասեմ որ այս մեկը, որ մենք ավարտեցինք 2 օր առաջ, վատ ընտրություն էր։ Վատ ընտրություն էր բոլոր առումներով, նույնիսկ ասեի շատ վատ ընտրություն էր, հաշվի առնելով նաև 2 լրացուցիչ անգամ։ Առաջին, որ արդեն մենք 35 տարվա պետություն ենք շատ հարցերում կայացած եւ նման ընտրություն ենք անցկացնում այդ պայմաններում։ Ավելին, որ շատ ավելի կարևոր է, անցկացնում ենք մի իշխանության օրոք, որը իշխանության է եկել հենց նաև այս խոստումով, որ թույլ չի տալու ժողովրդի կամարտահայտության նկատմամբ որևէ ոտնձգություն լինի։ Այս բոլոր հաշվի առնելով իսկապես կարող եմ արձանագրել, որ սա շատ վատ ընտրություն էր։ Հիմա չգնամ չթվարկեմ բոլոր այն հնարավոր երևույթները, որ մենք տեսանք, նախկինում էլ ինչ-որ տեսել էինք, այստեղ շատ ավելի մասսայական է եղել, պետության կողմին բյուջեի միջոցով իրեք աջակցություն տալը վերջի պահին, սա պետք է արգելել, օրենք ընդունել, որ ընտրության տարում նրանից 6 ամիս կամ մի տարի առաջ այն ինչ որ բյուջեով արդեն նախատեսված չէ, իշխանությունները իրավունք չունենան նոր ծրագրեր առաջարկեն, լինի դա օգուտ ժողովրդին, գաղթ չունի, դա քվեների համար է արվում, չէ, առողջապահություն է, թոշակ է կամ որևէ այլ բան, դա պետք է բացառվի, որովհետեւ դա իշխանության մենաշնորհն է դառնում եւ դա գաշարք է, ասում դու անում ես դա, որ ընտրովի ընտրության վրա ազդես, քո կողմը բերես, այդ հնարավորությունը քո մրցակիցները չունեն, սրանից որ այս արարավոր երևույթն էլ պետք է բացառել, բայց սա շատ մասսայական էր արվում, նույնիսկ մեծ արարավոր երևույթը, որը նորից մասսայական, ադմինիստրատիվ ռեսուրսի օգտագործումն է, սա բացահայտ է արվում, դպրոցներում, հիվանդանոցներում, ուժայինները արդեն թաքցնելու բան չունեն, այսինքն չեն էլ մտածում ինչ-որ բան թաքցնել, որովհետև դա անում են, որ վերընտրվեն, վերընտրվելու դեպքում բոլորը անբաժելի են, եւ սա ինչ-որ մի ցիկլ է, որի մեջ մենք ընկել ենք, այս թվով, այո, հավերժ կարող են մնալ այս իշխանությունները, որովհետև կանեն, ավելին կանեն, շատ ավելի կանեն, բայց վերընտրվեն, ոչ ոք չի պատժվի եւ այսպես հավերժ այս ցիկլը կարող է գնալ։ Սրա մասին իսկապես պետք է մտածել, ինչ որ այս բոլորը ընդհատել, այն ինչ ես տեսա այս ընտրություններին, ասում եմ, բոլոր հանրապետական ընտրություններին, որ տեսել եմ, մասնակցել եմ, նման բան չի եղել։ Իմ խորը համոզմունքն է, որ այս ընտրությունների արդյունքը իսկապես մեր ժողովրդի ճիշտ կամարտահայտություն չի արտացոլում։ Իմ քննադատականներով իշխանությունների իսկական առանց այդ ազդեցությունների, նրանց ունեցած իսկական ցայների քանակը այն է, ինչ որ հարցումները ցույց էին տալիս, 30-ից 40-ի մեջ մաքսիմումը, սա փաստ է, լրացուցիչ ինչ որ եկել է նման միջոցներով է վերվել, դրա համար էլ օրինականության շատ ուրիշ խնդիր է առաջացնում։ Հակառակ այս բոլորին, նայեք 50%-ը չկարողացան հաղթահարել, չունեն համապետական մեծամասնություն, նույնիսկ չունեն 3/5-ը, ակնհայտ է, նայած հիմա Վարդավառ Հայաստանի ցայների հետ ինչ կանեն։ Այնտեղ իսկապես այն խախտումը, որ արեցին, չգիտեմ, սա ով արել է, վերջո իսկապես պետք է բաժանվի, սա արդեն քվեարկության արդյունքների վրա ուղիղ ազդեցություն է։ Մենք տեսանք, չէ, երբ որ Մեծնական ընտրական հանձնաժողովը ամփոփեց արդյունքները, 4 թիվը տեսել ենք, չէ, կայքի վրա, մեր աչքերով տեսել ենք, ես նույնիսկ եթե չեմ սխալվում, նկարած ունեմ այդ կադրը։ Տեսել ենք, բայց հետո փոխեցիք, չէ։ Դաշտեցիք 3.96, շատ փոքր ինչ-որ դոգոս իջացիք, որ չանցնեն, որովհետև ես լուրջ հիմք ունեմ կասկածելու եւ այդ հիմքը ցույց եք տալիս, որտեղ սա պատահականություն չի կարող լինել։ Եվ իմ համոզմունքը այն է, որ ԿԲ-ի շտաբում նայել են, տեսել են ոչ միայն համապետական մեծամասնություն, նույնիսկ 3/5-ը չունեն, որ կարողանան նշանակումներ անեն, կարողանան թեկուզ ինչ-որ համապետական օրենք փոխեն։ Ես սա իրենց համար համարել են, որ անընդունելի է, ինչ-որ բան պետք է փոխեն եւ հանձնարարել են, բարդացրել են, ջնջել են, չգիտեմ, որն են արել, բայց հիմք ունեմ կասկածելու, չէ։ Սա չկարող պատահականություն լինել եւ այդ թիվը փոխվել է։ Հետո փորձել են արտահայտել էլեկտրոնային քվեարկության, դա էլ փաստորեն ջրվեց, երբ որ Վարդավառ Հայաստանը
իր վալդիվ իրենց կարողացան գտնել իսկապես թե խախտումը գեղձիկը ուր է եղել։ Սա ոչ թե նկարչություն է, սա արդեն մանրանկարչություն է, երբ որ դու 0.04%-ով ինչ որ ճակատագրական բան ես անում, փոփոխություն ես մտցնում, սա քրիտիկական ընդդիմության համար, սա իշխանության համար ինչ որ 3-5 ունենալը իրենք շատ կարևոր է, բայց արդարությունը պետք է վեճ-վեճով քերիչի, չէ՞, անկախ թե ինչպիսի արդյունք կլինի։ Սա մեծ որ ես իսկապես խորը համոզում ունեմ, որ այդ թվերը չի արտահայտում իսկապես մեր ժողովրդի իսկական բանը, ցանկությունը կամ արտահայտությունը։ 50+ չի ունեցել այս իշխանությունը, սա նույնպես ես կարծում եմ լեգիտիմության լուրջ հարց է առաջացնում։ Այո, հետո ավելացվել է բոնուսների եւ նաեւ փոշիաթաթայինների միջոցով, բայց ինքը քվեների արտադրում անդաղ դրանից է ոնց են վերվել այդ քվեները, նույնիսկ դրանցով իշխանությունները 50%-ի չեն հաղթահարել։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ հայ ժողովուրդը այս իշխանություններին մանդատ չի տվել համապետական փոփոխություն անելու։ Սա միանշանակ է, որտեղ համապետական մեծամասնությունը չեն ունեցել, որի գոչը ժողովրդին գործող վարչապետը արել է, չէ, ասել է ինձ պետք է համապետական մեծամասնություն, որովհետեւ համապետություն փոխե, ժողովուրդը ոչ է ասել այնտեղ միանշանակ։ Այսինքն իշխանությունները չունեն մանդատ ժողովրդի կողմից համապետությունը փոխելու, չեն կարող համապետականը ձեր տան։ Երկրորդ, ժողովուրդը մանդատ չի տվել այս իշխանություններին հայ առաքելական եկեղեցու նկատմամբ որևէ ոտնձգություն անելու, սա նույնպես միանշանակ է։ Երրորդ, կարևորներից մեկը, ժողովուրդը մանդատ չի տվել իշխանություններին Հայաստանի սուվերեն տարածքից նույնիսկ 1 սանտիմետր ինչ նաև ինչ որ հող բան Ադրբեջանին։ Այսօր ցանկացած բادرվակ գիտակ, անկլավ կամ որևէ այլ բادرվակ այդպիսի մանդատ իրավունք չունեն։ Հայաստանում այսօր ադրբեջանական անկլավներ գոյություն չունեն։ Հակառակը Հայաստանում կան տարածքներ, որոնք Ադրբեջանի հիմա դիրաբերության տակ են անօրինականորեն։ Նրանք մխրճվել են մեր տարածք, նրանք պետք է դուրս գան։ Հայաստանում չկա տարածք, որը պատկանում է Ադրբեջանին եւ որը ենթակա է վերադարձի։ Եվ նման բան անելու հստակորեն այս իշխանությունները մանդատ չունեն։ Չունեն մանդատ համություն փոխելու, չունեն մանդատ հայ առաքելական եկեղեցու որևէ ոտնձգություն անելու, չունեն մանդատ Հայաստանի տարածքային ամբողջականությունը խախտելու։ Սա կարևոր հանգամանք է, եկեք արձանագրենք եւ ես գոչ եմ անում բոլորին, որ մենք իսկապես դիմադրենք այն հետագա ոտնձգությունները, որ իշխանությունները բարտավորվել են, խոստացել են, որ պետք է անեն, ուղղակի դա թույլ չտանք, նրանք չունեն բավարար լեգիտիմություն, շատ կասկածելի են այս արդյունքները եւ մենք շատ իրավական, քաղաքական, բարոյական, ազգային հիմքեր ունենք, որ մեր բոլոր հնարավորություններով եւ կարողություններով օրենքի եւ համարտության շրջանակներում դիմադրենք այդ հետագա իշխանությունների ոտնձգություններին։